Տեղի եկեք, թե Հանրապետությունում երբ են անցկացվելու խորհրդարանական ընտրությունները։ Ապրիլին, օրը չգիտեմ, ճիշտ ասած։ Ապրիլի 2-ին, չի՞, չգիտեմ, մտավոր երևի, հա։ Դեռված։ Ապրիլի 2-ին։ Ապրիլի 2-ին։ Ոչ, գիտեմ, որ լինելի է, բայց երբ ոչ։ Ասում են ապրիլին կոնկրետ օրը չեն իմանում ոնց որ։ Ծանոթեք ընտրական գործընթացին։ Գիտեք ինչպես է ձևավորվելու խորհրդարանական կազմը։ Մի քիչ գիտեմ։ Գիտեմ, որ շատ խառն է, բայց չեմ խորացել։ Այդ ընտրելու process-ն էլի, բայց չգիտեմ ոնց է ունելու։ Ես գիտեմ, 2-ին։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ոչ մի բան էլ չգիտեմ։ Ճիշտ ասած, պոլիտիկայից շատ հեռու մարդ եմ, քաղաքականությունից չեմ սիրում եւ փորձում եմ չխորանալ։ Չեմ կարող ասել։ Տեղեկ չեմ, ճիշտն ասեմ։ Տեղեկ եք որպես ընտրող, ինչ իրավունքներ ունեք։ Ոչ։ Դա ինձ թվում է պիտի անպայման բացահայտ խոսեն, ասեն, դա այդ քննարկման հարց է, որ բոլորը տեղյակ լինեն։ Գիտեք, այնքան լինում է, որ ասենք լինում, ասում, «Վա, ես չգիտեի, որ իմանա է տենց էլ», այսինքն պետք է նենց անել ժողովուրդ ավելի քաղաքակիրթ երկրների նման, բոլորը բացահայտ իմանան ու թափանցիկ ամեն ինչ։ Հա, ամեն մեկի խնդիրն է, որ իմանա իր իրավունքները։ Երկե գիտեմ, առաջորդը չեմ ընտրում։ Իմ իրավունքները գիտեմ, ոչ չգիտեմ։ Համարում եք, որ հասարակության իրազեկվացիան մակարդակը բարձր է այդ առումով, թե ոչ։ Ինձ թվում է, հերոստատեսությամբ ասում են ամեն օր էլ, պետք է որ բարձր լինի, ով լուրը նայում է։ Թե ոչ։ Գիտեն։ Ես համարում եմ, որ հա, գիտեմ, որ պետք է կարամ գնամ, ընտրեմ, ընտրություն կատարեմ, ում ուզեմ, այդ մասով գիտեմ։ Իհարկե։ Իհարկե գիտեմ իմ իրավունքները, ես ասենք, ինչպես բոլոր ընտրությունները, այնպես էլ նույն այս ընտրություններն են կայանալու, ինձ թվում է։